Պարոն Ծառուկյան, այս բարև ձեզ, այսօր Նիկոլ Փաշինյանը կրկին վիրավորական արտահայտություններ է հնչեցրել ձեր հասցեին։ Վստահ եմ, դուք ծանոթ եք այդ հայտարարություններին, ինչպես կմեկնաբանեք։ Իհարկե ծանոթ եմ, ես ինչ ասել եմ, մեկ անգամ ուզում եմ կրկնեմ, որ Ծառուկյանը չի իջնի այդ մակարդակին։ Ես իմ կլասը չեմ գցել։ Ամենակարևոր հարցը սա է, այսօր հիմնական հարցը, որ երկրի ղեկավարը ասելու բան չունի ժողովրդին, 8 տարի սուտ ասել, խաբել է բոլորիս։ Ինչ որ ասել է, հակառակ ա եղել ու տարբեր ստախոսություններ ասելով։ Այսօր 8 տարվա մեջ պատերազմ հրահրելով, պատերազմ սկսել է, պարտություն կրել ենք, պարտվել ենք, հողերը կորցրել ենք, զոհերը տվել են, վիրավորները կան, հեղինակազրկվել ենք։ Այսօր ասենք թե մեր գերիները բանում են, հագվում են։ Ու այսօր այդքան ասելով խաղաղություն ենք բերել, դա փոխարեն մի հատ էլ տնտեսական պատերազմ Ռուսաստանի, նա տակից չեն կարա սուտ ասելով, եթե երկրի ղեկավարը այսօր 8 տարի ղեկավարում է, ժողովրդին պետք է իր ծրագիրն ասի։ Այսօր հիմնական ինքը ասենք դե նյարդային վիճակում է, որտեղ Ծառուկյանը տեղը տեղին ասում է, խնդիրը, հարցը, դրա լուծումը ոնց պետք է լինի ժողովուրդը, որ այդ խնդիրն ու պրոբլեմ ունի տարբեր ոլորտներ։ Դե թող ինքն էլ ասի։ Ես ասում եմ, այսօր սաղ վարկի տակ են, որ պետք է քայլ կատարվի հենց առաջ հերթին ներում շնորհի մարդիկ այդ ճահիճից դուրս գան, առողջապահությունը եւ կրթությունը անվճար լինի։ Ասում եմ, որ դա անհրաժեշտ է այսօր մեր երկրին։ Իսկ ինքը բռնեմ, փակեմ, խլեմ ժողովրդին։ Այս ժողովուրդը արդեն հոգնել է, գնացեք շտպեք, ժողովուրդը փոփոխություն է ուզում։ Հիմա հնարավորություն է տրվում ժողովրդին ամսի 7-ին ընտրություն կատարելու, ինչ երկիր է ուզում, որ իր վաղվա ապագան լինի, կամ իր երեխայի ապագան, կամ բռնող, թշնամանք, ատելություն սերմնավորելով, կամ զարգացող, կառուցող, բարիություն, հաշտություն, համերաշխություն բերող մարդին։ Ժողովրդի ցավը տանեմ, ժողովրդի առաջ է դաս։ Իրենք են ընտրելու այն, ինչ որ ցանկանում են վաղը տեսնեն։ Այսքան բան կարող եմ ասել։